Ողջույն, հայեր ջան։ Արարատը իմ փոքրիկ, բայց բովանդակությամբ հարուստ գրադարանից հրաշալի մի գիրք գտա։ Անկեղծ ասած, չեմ հիշում, այս գիրքը ես գնել եմ, թե ինձ նվեր են տվել, բայց շատ ուրախացա, երբ գտա։ Գիրքը վերնագրված է «Լեռնային Ղարաբաղի պատմաճարտարապետական հուշարձանները 1989 թվական», հեղինակ Մկրտչյան Շահեն Մակիչի։ Հրաշալի գիրք է, ռուսերեն լեզվով։ Անկեղծ ասած, չգիտեմ հայերեն տարբերակը կա, թե չկա։ Այնուամենայնիվ, եթե չկա, շատ լավ կլինի, որպեսզի այն թարգմանվի, ինչպես նաև թարգմանվի անգլերեն և իհարկե այլ օտար լեզուներով։ Նկարագրված է Արցախի Հանրապետության բոլոր շրջանները, ամբողջ ճարտարապետական և մշակութային կոթողները, ինչպես նաև հրաշալի նկարներ։ Շատ լավ կլինի, որպեսզի գիրքը իսկապես նորից վերահրատարակվի և այն տարածվի։ Մենք պետք է տեր կանգնենք մեր պատմությանն ու մշակույթին և հատկապես նման գրքերը պետք է իսկապես տարածվեն, որովհետև սրանք նաև օգտագործվում են որպես սկզբնաղբյուրներ։ Մենք տեր ենք լինելու մեր պետությանը, մեր զինվորների պահած հայրենիքին և անպայման մի օր վերադառնալու ենք ազատ Արցախ։